Ելույթ կունենա խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Նախ, պարոն Ռուբինյան, ձեզ, պարոն Ալեքսանյան, հորդորում եմ այս ամբիոնից վիրավորական արտահայտություններ չանել։ Մկան կամ չգիտեմ ում ծակը, չգիտեմ դուք եք մտել, պարոն Ռուբինյան, իսկ երբ որ դուք էլ այստեղից կոռուպցիոներ ցրիկա արտահայտություն է անում ազգային ժողովի փոխնախագահը, նորից եմ կրկնում, առանց օրինական ուժի մեջ մտած դատական ակտի անձին մեղավոր եք հայտարարում կարգում այստեղից, չի կարող ձեր որևէ գործողություն լինել այլևս տրամաբանության, ժողովրդավարության իրավական ընթացակարգերի ներքո։ Այո, պարոն Աղաջանյան, եթե արդար դատաքննությամբ պարզվի այդ հանցագործությունները, մենք ինքներս ենք դատապարտելու։ Ինչ է մեր ասածը։ Այդ շոուները, որ բեմադրվում է եւ այստեղից հաստատական պնդումներ են կատարում, վիրավորական արտահայտություններ են անում, դա պատիվ է բերում ձեզ կամ Հայաստանի Հանրապետությանը։ Վստահաբար ոչ։ Բայց դուք շարունակում եք նույն տեմպը։ Ինչի՞, որովհետեւ դուք հասկանում եք, որ կորցրել եք ժողովրդի այն վստահությունը, որ սրանից 7 տարի առաջ եկաք։ Եւ ձեր ներկայացված մեղադրանքները ամեն օր դատարաններում փշրվում են։ Փշրվում։ Եւ այս այդ վստահ տոնով երբ որ ասում եք, որ ով էր ասում 6 ամիս 2 օր է պահանջ, 6 ամիս ի դեպ 2 օր էր պահանջվեց ձեզ, որպեսզի կարողանաք մարդու վարկաբեկելու եւ կեղծ առնվազն այս պահին չհաստատված մեղադրանքներով մարդկանց փորձել դատապարտել եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ խոշոր քաղաքում ստեղծել այդպիսի իրավիճակ։ Այդ 6 ամիս 2 օրը ձեզն է, ձեր ժամկետն էր։ Բայց հələ դուք տեսեք, թե 7 տարի ինչեր եք արել։ Ինչքան եւ ինչքան պիտի բացահայտվի եւ ինչքան, պարոն Ռուբինյան, ավարտելով խոսքս ձերից ձևակերպմամբ, ինչքան կոռուպցիոն սրիկաներ են բացահայտվելու ձեր կազմերից։ Պարոն Մինասյան, մենք ձեզնից տարբերում ենք նրանից, որ մեր դեպքում կոռուպցիոն սրիկան կապ չունի, որ կուսակցությունից է։ Ցանկացած ուժից, եթե կոռուպցիոն սրիկա բացահայտվում է, գնում նստում է։ Ու բոլոր կոռուպցիոներ սրիկաները հայտնվելու են այնտեղ, որտեղ իրենց պատկանում են։ Ինչ վերաբերում է անմեղության կանխավարկածին, պարոն Մինասյան, ինչի՞ եք խախտում մեր անմեղության կանխավարկածը եւ մեզ մեղադրում քաղաքական ռեպրեսիաների մեջ։ Մի խախտեք մեր անմեղության կանխավարկածը։ Դե ուրեմն կոռուպցիոներ սրիկան էլ է քաղաքական գնահատական։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա Հայկ Կոնջորյանը, խմբակցության ղեկավար։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել, որ միակ ճգնաժամը, որ կա, դա։